շատ ուրախ ենք, որ Tech-Pick-ը անցնում է Գյումրիում, որը տեխնոլոգիական զարգացման յուրօրինակ խորհրդանիշ է դարձել, եւ դա չէր կարող մեզ չոգևորել եւ չխթանել, որպեսզի մենք եւս մասնակից դառնայինք այս տեխնոլոգիական տոնին։ Ամերեբանկը ներկայանում է որպես ֆինանսատեխնոլոգիական հաստատություն, որը շարունակական ներդրումներ է կատարում նորագույն տեխնոլոգիաների ոլորտում, զարգացնելով էկոհամակարգերի ուղղությունը։ Տեխնոլոգիաներն այսօր էապես փոփոխության են ենթարկում աշխատաշուկան, պահանջելով յուրաքանչյուրիցս նոր թվային հմտություններ։ Շատ կարևոր է, որպեսզի կազմակերպություններն իրենց մոտ ստեղծեն շարունակական զարգացման միջավայր, մշակույթ եւ աջակցեն իրենց թիմակիցներին նոր թվային հմտություններ ձեռք բերելու հարցում։ Ես ուրախ եմ նշել, որ մեզ մոտ այս մշակույթը ձևավորված է, ավելին շատ լավ զարգացած, եւ մենք այսօր շատ ակտիվորեն պատրաստում ենք մեր ամենատարբեր բաժինների թիմակիցներին վաղվա փոփոխվող միջավայրին եւ պահանջներին, տալով նրանց ժամանակակից թվային հմտություններ։ Ժամանակակից թվայնացման աշխարհում նոր արտահայտվելն է հիակալի համատարության հետ կապված նոր հարթակներում դեն կարևորելով հաջող հոգնի տվյալների պաշտպանությունը, համատարությունը ամենօրվա ռեժիմով հետևում ենք եւ առաջնային են համարելով տվյալների պաշտպանությունը հաջող հոգների նոր էկոհամակարգերներ դնելիս մենք նախապես հնարավոր բոլոր ռիսկերը կանխատեսում ենք, գնահատում ենք, կանխարգելում ենք։ Զարգացման այս տեխնոլոգիական դարում, երբ ամենօր ստեղծվում են, արդիականանում են եւ վերափոխվում են տեխնոլոգիաները, խնդիրի առաջանում մարդուն պահելու այս ամենի կենտրոնում։ Այս տեխնոլոգիական տոնը օգտագործել ենք որպես հնարավորություն կիսվելու մեր մարտակենտրոն մոտեցմանը։